Այժմ տեսնենք, թե ինչ է կատարվում ցուլերի կյանքում, ինչով են մտահոգված, ինչ է այսօր իրենց հուզում։ Ես ինքս ոչ մի թեմա չեմ ընտրում, պարզապես կարտերը թող իրենք հուշեն, թե այսօր ինչ է հուզում ցլերին, ինչ է նրանց մտքում։ Կարող են հուզել մեկ հարց, կարող են հուզել մի քանի հարցեր, տեսնենք։ Տեսնում եմ լաբիրինթոսի կարտը, մի տեսակ խճճված են, մի տեսակ անորոշ վիճակի մեջ են հայտնվել ցուլերը իրենց անձնական հարաբերություններում։ Դե սա կարող է լինել անձնական ընտանեկան հարաբերություններ, քույր-եղբայր, ծնողներ, զավակներ կամ զույգերի մեջ կարող է լինել, չգիտեմ, աղջիկ տղա, սիրելիները կամ ամուսնացած են, ամուսնացած չէ, նշանակություն չունի։ Ցանկացած հարաբերություններում իսկ կարտերը ցույց կտան, մի տեսակ լաբիրինթոսում եք, անելանելի վիճակում եք, կամ համենայնդեպս դուք եք այդպես զգում։ Ձեզ թվում է, որ ինչ որ մի հարց չեք կարողանում լուծել, ելքը չեք տեսնում։ Տեսնում եմ մատանի, տեսնում եմ երեխա եւ տեսնում եմ տուն։ Սա էլ կարող է ինչ որ ընտանեկան հարց է։ Ինչ որ ընտանեկան հարց է։ Տուն, այսինքն սա ընտանիքի մասին է, բնականաբար, սա երեխա կամ երեխային է վերաբերում։ Սա ամուսնական զույգ է, էլի ամուսնացած զույգի մասին է խոսքը, կամ երեխաներին է վերաբերում, կամ ընտանիքում ինչ-որ մի նոր խնդիր կա, նոր հարց կա։ Չգիտեմ, տեսնենք ինչ կասի, ինչու են լաբիրինթոսում հայտնվել ցլերը։ Տեսնում եմ զառերի կարտը, առագաստանավը եւ մկները։ Ինձ թվում է, այստեղ սա կարող է լինել ամուսնական զույգ են, երեխաներ էլ ունեն, ընտանիք ունեն, մի տան մեջ ապրում են, այո, սա կարող է այդպիսի ընտանիքի մասին։ Մյուս կողմից երեխան նաև կարող է նշանակել նոր, ինչ որ մի նոր բան եք սկսել, ինչ որ մի նոր բան եք ձեռնարկել, ինչ որ մեկի հետ։ Եվ այդ մեկը կարող է լինել ընտանիքի անդամ։ Մատանին, այո, ոչ միայն ամուսնություն է նշանակում։ Կարող եք ամուսիններով երկուսով ինչ որ գործ եք սկսել, այդպես էլ կարող է լինել, ինչ որ գործ եք ձեռնարկել։ Բայց կարող է լինել նաև ինչ որ գործնական, ինչ որ կարող է քույր ու եղբայր, կարող է երկու եղբայր, կարող է հայր ու որդի, այդպես էլ կարող է լինել, ես չեմ կարող ասել, բայց ինչ որ մի նոր գործ եք միասին ուզում եք սկսել կամ մտածում եք կամ սկսել եք արդեն, բավականին ռիսկային գործ է եւ բավականին ժամանակ է տեղից չի շարժվում եւ կորուստներ էլ կան։ Չգիտեմ, գումար եք կորցնում, թե վտանգ կա, որ այս պլանը, ծրագիրը չի աշխատում եւ ընդհանրապես կարող եք կորուստներ ունենալ։ Այս պահի դրության դժվարանում եմ ասել, բայց նորից եմ ասում, ինչ որ մտածել եք, այս նոր միտքը բավականին ռիսկային է, բավականին։ Ահագին ժամանակ է տեղից չի շարժվում, ես կարծում եմ, դուք արդեն սա սկսել եք, պլանավորել եք, եւ կան նաեւ ինչ որ կորուստներ, եթե ֆինանսի հետ է կապված, ֆինանսական կորուստներ կարող են լինել, որտեղ սա արդեն կա, դրա համար ձեզ անհանգստացնում է, կամ միգուցե որովհետեւ տեղից չի շարժվում, դուք վախենում եք, որ կորուստներ կլինեն։ Տեսնում եմ այստեղ ծառը, տեսնում եմ աստղը եւ տեսնում եմ խոշորացույց։ Ծառը շատ տարբեր նշանակություններ կարող ունենալ։ Այստեղ կարող եմ ասել, որ դուք մեծ շատ խոշոր պլաններ ունեք իրականում շատ հեռու գնացող։ Ձեր նպատակները, ցանկությունները աստղով կարող են լինել ցանկություն, երազանք, նպատակներ, իրականում բավականին մեծ են։ Նաև ծառը նշանակում է ընտանիք, այսինքն այո, եթե այսպես ընտանեկան ընտանիքով եք, կարող ընտանեկան ծրագիր է, կարող եմ ասել ընտանիքով եք ուզում ինչ-որ ձեռնարկել, ինչպես ես տեսնում եի արդեն։ Նաև ուզում եք շատ մեծ լուրջ պլաններ ունեք առաջ գնացող, բայց մի քիչ երևի ավելի պետք է, այսպես ասեմ, լուրջ վերաբերվել, ավելի շատ պետք է մանրակրկիտ ուսումնասիրել այս շուկան, ուր եք մտնում, ինչ եք ուզում անել, այս գործը, ինչին էլ որ վերաբերում է, ինչ էլ որ ձեր նպատակը լինի,
շատ պետք է մանրակրկիտ ուսումնասիրել, որովհետև ինչպես արդեն ասացի, բավականին ռիսկային է, երկար ժամանակ կարող է չտեսնեք որևէ առաջ խաղացում եւ ի վերջո կարող են կորուստներ լինել։ Ես չեմ կարող ասել սա ինչի հետ է կապված, դուք ովքեր այսպիսի գործարքի մեջ են, այսպիսի գործերի մեջ են, իրենք կհասկանան։ Հետաքրքիր կարտեր եմ տեսնում։ Տեսնում եմ ձիավորին, այսինքն ինչ-որ միգուցե ինչ-որ լուրի եք սպասում այս ձեր գործերի հետ կապված, դանդաղել է, չի շարժվում, վախենում եք կորուստներից, անհանգստացած եք, որովհետև լուրի եք սպասում ձեր գործերի հետ կապված, հա, այս ինչ պլաններ որ ունեիք, լուրը կգա եւ շատ շուտով կգա։ Շատ շուտով ձեզ լուրը կգա իրականում։ Ես կարծում եմ արջի կարտը բավականին լավ լուր կգա։ Բավականին հաջող կլինի ամեն դեպքում ձեր գործերի հետ կապված եւ իրականում ես կարծում եմ, որ դուք ամեն դեպքում ֆինանսական կորուստներ երևի թե չեք ունենա։ Միգուցե ավելի շատ ժամանակի կորուստ եք ունենում, որտեղ մկներով ամեն դեպքում ցույց է տալիս կորուստ, ինձ թվում է ավելի շատ դա ժամանակի կորուստ է։ Իրականում ձեզ ֆինանսական կորուստներ անկեղծ ասած ես չեմ տեսնում, բայց տեսնում եմ, որ շատ դուք ձեզ ավելի հզոր ուժեղ կզգաք, այսինքն նորից կհավատաք ձեր ուժերին եւ այդ նորությունը կստանաք։ Ջրհորը տեսնում եմ, որ ձեր պլանները շատ ավելի կպահանջեն աշխատանք, քան ձեզ թվում էր։ Շատ ավելին, ավելի խորն է, ավելի բարդ կլինի հարցը, քան ձեզ իրականում թվում էր եւ կասկածներ ու վախեր կառաջանան, կսկսեք շատ բանակցել, շատ մարդկանց հետ զրուցել, շատ ավելի ինֆորմացիա փորձեք պարզել ձեզ համար։ Որովհետև այո, դուք ավելի, այսպես ասեմ, երևի պարզ էիք պատկերացնում, այ խոշորացույցը դրա համար էր, ասում եմ, շատ պետք է ուսումնասիրեք այս շուկան, որ մտնում եք, այս գործը ինչ ուզում եք, մի քիչ ավելի մանրակրկիտ ուսումնասիրեք, որովհետև շատ ավելի երևի պետք է ջանք դնել, ավելի, չգիտեմ, լուրջ հարցեր կան, որոնց մասին դուք առայժմ չեք տեսնում, չէ՞, մեկ-մեկ գործի մեջ մտնում եք, գործը սկսում եք, հետո այնպեսի խնդիրներ են առաջանում, որ դուք դրանց մասին չգիտեք։ Դե որ ֆինանս է պետք, ներդրում է պետք, հասկանալի էր։ Պետք էր գնումներ անել, մարդիկ վարձել միգուցե, բայց այլ հարցեր են առաջանում, որ դուք ուղղակի չեք կանխատեսում, բայց կառաջանան։ Դա ձեր մեջ էլ եմ ասում, կասկածներ ու վախեր են առաջացնում, սկսում եք զրուցել, փորձում եք պարզաբանել։ Ես վերջում ճիշտ ասած տեսնում եմ ծաղիկներ։ Ծաղիկները ինձ հուշում է, որ ամեն ինչ կարող է լավ լինել, այսինքն ձեզ ամեն ինչ շատ լավ տեղ է տանում, վատ տեղ չի տանում։ Երևի հանդիպումներ էլ կլինեն։ Պետք է հանդիպել որոշ մարդկանց հետ, պարզապես զրուցելով երևի թե հարցը չկարգավորեք, ավելի ճիշտ պետք է լինի կոնկրետ մարդկանց հետ հանդիպել։ Տեսնենք ուրիշ ինչ-որ բան կասեն կարտերն այս հարցերի շուրջ։ Շատ հետաքրքիր բաներ եմ տեսնում։ Նախ ասեմ, որ այս նպատակին հասնելու համար բավականին ժամանակ պետք կլինի, ես ինչպես մինչև էլ ասեցի, ձեզ համբերություն է պետք, հեշտ չի լինելու։ Բավականին, որովհետև հիշում եք, արդեն ասեցի այդտեղ ջրհորով, որ բավականին նոր հարցեր են ծագելու, որոնց մասին դուք չեք պատկերացնում, նոր հարցեր են լինելու։ Կարող է որոշ մարդկանց հետ նաև վիճաբանեք, կտրուկ որոշումներ կարող եք կայացնել, վեճեր չասեմ, ավելի պարզաբանումներ, պետք է կտրուկ որոշումներ կայացնեք, այո, հանդիպեք, on-line շփումներ էլ կլինեն, մարդկանց հետ շատ կլինեն հանդիպումներ, այսպես հեշտ չի լինելու, մարդիկ էլ են լինելու այս գործի մեջ խառնված, տեսեք, այստեղ էլ ասեցի հանդիպումներ, այստեղ էլ եմ տեսնում այգում, այո, ժամանակի հարց է, ներողություն, սա հեշտ լուծվող հարց չի լինելու և շատ արագ էլ չի լինելու։ Ես այստեղ ուրիշ խոչընդոտներ եմ տեսնում, որոշ մարդիկ փորձելու են խորամանկել, ինֆորմացիա եք սպասում, ինֆորմացիան կարող է ուշանալ, հենց այս մարդկանց պատճառով միգուցե, ես չգիտեմ խորամանկում են ինչի համար, դուք ավելի լավ կիմանաք, երբ գործի մեջ եք լինում։ Մեկը խորամանկում է, ուզում է մաղարիչ անեք, մեկը խորամանկում է, չգիտեմ ինչի համար,
նրանք ովքեր այսպիսի գործերի մեջ են, իրենք ավելի լավ կիմանան, բայց այո, խոչընդոտներ ստեղծելու են խորամանկ մարդիկ, մի քիչ ուշացնելու են ձեր ինֆորմացիան, մի քիչ ձեզ պետք է լինել համբերատար եւ իմաստուն, դա կարող եմ ասել, որովհետեւ այստեղ մի քանի հոգով էին կամ 2 հոգով էին ընտանիքի անդամներով, այո, պետք է գտնվեք ավելի իմաստուն, այս խոչընդոտները, այս բոլորը մարդիկ, խորամանկ, ամեն գործում էլ պատահելու են, ոչ մի ճանապարհ այսպես չի լինում հեշտ ու հանգիստ, բայց վերջի 2 կարտը, որ տեսնում եմ, իրականում գումարներ կգան, այսինքն ձեր գործը կլինի հաջող, սա էլ տեսնում եմ Լիլիաները, իրականում վերջում սա շատ հաջող է լինելու, այսինքն այս բոլոր ձեր ջանքերը անիմաստ չեն անցնի, պարզապես ժամանակի հարց է, եղեք իմաստուն, եղեք համբերատար, իրականում բավականին հաջող գործ է և հաջողությամբ էլ կավարտվի, ինչն էլ ես ձեզ սրտանց ցանկանում եմ։